Տեղեկատվական տեխնոլոգիաների վերապատրաստման դասընթացներ ծրագրի մասնակիցներին հավաստագրերի հանձման արարողությունը տեղի ունեցավ հուլիսի 4-ին Հայ-Ռուսական համալսարանի մշակույթի տանը։ Ծրագիրը կազմակերպել է Մտքի Զարք հասարակական կազմակերպությունը Հենք համահայկական բարեկորձական հիմնադրամի աջակցությամբ։ Միջոցառման մասնակիցները հարգանքի տուրք մատուցեցին պատերազմում զոհված Հայ-Ռուսական համալսարանի ուսանողներին նվիրված հուշարձանի մոտ։ Այսօր վերածնդի օր է։ Վերածնունդ պատերազմի դաժան առավիրքից, վերածնունդ իդեմս մեր երիտասարդ տղաների, որոնք իրենց կյանքով օրինակով, իրենց տոգունությամբ, կամքով, համառությամբ ու աղյունով, իրենց եռանդով ու նպատակասրահությամբ կերտեցին այսօրվա մեր հանդիսության առիթը ու նպատակը։ Սիրելի ռազմիկներ, դուք հաղթահարեցիք գրեթե անհաղթահարելիին, անկարելին։ Պատերազմի ողջ դաժանությամբ, ոչ թե դարձավ դեպի ուսադրության անդունդը քաշելով անդառնալի գահավիժում, այլ նոր լույսի, նոր կյանքի արարման մարտահրավեր։ Կեցցե հայոց ապագան, որի մեջ ձեր անփոխարինելի ու կարևոր ավանդն է լինելու։ Կեցցե մեր հայրենիքը, կեցցե մեր բանակը, կեցցե մեր ժողովուրդը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Սա խոսքեր չեն, սա արունով գրված, արունով մաքարված, իրական կյանքից վերցված իրողություն է։ Այսօր դուք վերեսին զինված եք, և ձեր զենքը, այո, գիտելիքն է, բոլոր այն մարդկանց համար, ովքեր կանել են տղաների կողք, ովքեր գոտը պնդել են, ովքեր ապահովել են տղաների առաջընթացքը, փառք ու պատիվ այդ մարդկանց, մենք պետք է գնահատենք, մենք պետք է մեծանանք։ Շուրջ 2 տարի է արդեն մեր դասընթացներ անցնում են Հայ-Ռուսական համալսարանում, Հայ-Ռուսական համալսարանի ղեկավարությունը մեծ սիրով համագործակցում է Հենք համազգային հիմնադրամի հետ, մեր տղաներին մեզ տրամադրելով լսարաններ, համակարգիչներ, տեխնիկապես ապահոված լսարաններ, դասախոսական կազմի հետ համագործակցություն։ Կարող եք եկել մեր համալսարան, մեր համալսարանի դռները միշտ բաց են բոլոր թե կրթական, թե գիտական, թե առավել եւս այն սոցիալական ծրագրերին, որոնք մենք հնարավորություն ենք աջակցելու, թե մեր ֆիզիկական տարածքով, թե մեր ռեսուրսներով, մասնագետներով ու սիրով միշտ պատրաստ ենք։ Ես ուզում եմ առաջինը շնորհակալություն հատնել Ան Բայրամյանին ու իր թիմին, որտեղ այն աշխատանքը, ինչը որ մի քանի տարի առաջ Եվրոպայում Ան Բայրամյանը եկավ մեր մոտ, զրուցում ենք շատ մի քիչ անհավատն է, հնարավոր չէ հավատալ, որովհետև մարդը, որը որ IT համակարգի մասնագետ չի ու ուզում է խթանել ու խթանել այն մարդկանց, ովքեր ստեղծեցին դրա կրթությունը չունեն ու իրաց մոտ ստացվեց, ես կարող եմ փաստել, ստացվեց այն արդյունքը, որ երբ որ մենք լսում ենք ինչ աշխատանքներ են ներկայացնում ծրագրի մասնակցող ուսանողները, զինվորները, երիտասարդները, իրոք փայլուն էր, հստակ է, որ այն գիտելիքները, որոնք իրենք ստանում են, ոչ միայն իրենց, այլ նաև մեր պետությանը։ Շնորհակալ եմ ես մարդկանցից, տնից, տեղից, տանքից, շնորհակալ եմ ինձ քյանք տալած իմ հարազատ ծնողներին, շնորհակալ եմ արյունակին, Shkona kalin tëve kjit, ires, boris.
Ընկերներ, պատվոգրերը տրվում են թե հենք հիմնադրամի և թե հայ-ռուսական համալսարանի կողմից և բոլորին էլ շնորհակալություն։ Ծրագիրը ավելի ընդլայնելու, մեծացնելու, քանի որ դիմորդների քանակը շատ ավելի մեծ է, արդեն իսկ Արցախից տեղահանված մեր հայրենակիցները բավականին մեծ քանակությամբ մարդիկ են դիմել, ծրագրի հաջողությունը փաստում է արդեն դրա մասին, որ տղաները, ովքեր ավարտում են, տեղավորվում են աշխատանքի. Ի սկզբանե ծրագրի նպատակը եղել է, որ հաշմանդամ տղաները, ովքեր կներգրավեն այս ծրագրում, ովքեր ունեն հնաշարժողական խնդիր, լուծվի նրանց ուսման, աշխատանքի ու հետագա պլանները ավելի հեշտ տրվի նրանց։ Զառանադարյան, հատուկ Հաուտիվի համար։